Սոչիում կայացած ուսումնամարզական հավաքից հետո Սյունիք ֆուտբոլային ակումբը մրցաշրջանը սկսում է ֆիզիկական բարձր պատրաստականությամբ ու ոգևորությամբ։ Թիմը ֆուտբոլի Հայաստանի առաջին խմբի առաջնության առաջին հանդիպումը անցկացրեց տանը՝ Կապանի Լեռնագործ մարզադաշտում հյուրընկալելով Ալաշկերտ 2-ին։ Առաջին խաղակեսի ընթացքում ծավալված պայքարի շնորհիվ Սյունիքը առանց մեծ դժվարության 3 անգամ գրավեց մրցակցի դարպասը։ Ակումբի գլխավոր մարզչի փոփոխությունից հետո սա առաջին պաշտոնական հանդիպումն էր, որը ավարտվեց խոշոր հաշվով հաղթանակով։ Չնայած Ալաշկերտը 1 անգամ գոլ խփեց, բայց այդպես էլ չկարողացավ լուրջ դիմադրություն ցույց տալ։ Մեր ֆուտբոլիստները երկրորդ խաղակեսում ևս 2 անգամ գրավեցին մրցակցի դարպասը։ Ալեն Կարապետյանը դարձավ դուբլի հեղինակ, 1-ական գոլ խփեցին նաև Դավիթ Փարեմուզյանը, Էդգար Գրիգորյանն ու Նորարի Ղազարյանը։ Սյունիք Ալաշկերտ 2 հանդիպումն ավարտվեց խոշոր հաշվով 5-1 հոգուց Սյունիքի։ Գլխավոր մարզչի խոսքով առաջին խաղին մեծ անհամբերությամբ են սպասել։ Առաջ խաղ միշտ էլ լարված է ստացվում, բայց պետք է գովամ տղաներին առաջի խաղակեսում հաղթարացին, աշ մեջ առաջ անցանք, բավական լավ ակտիվ ֆուտբոլ էին խաղում, դինամիկ։ Երկրորդ կեսին մի փոքր թուլացրեցինք, հետո փոփոխություններ արեցինք, փոփոխության մտնող ֆուտբոլիստներին մի քիչ ժամանակ էր պետք, որ ադապտացվեին, մենք այդ ժամանակում գոլ բաց թողեցինք, բայց հետո նույն այդ փոխարինման մտած ֆուտբոլիստներն էլ Եկալյասել հաստոցեցին, գոլային փոխանցում և գոլ։ Գոլի ու գոլային փոխանցման հեղինակ դարձած կապանցի երիտասարդ հարձակվող Էդգար Գրիգորյանը հենց սկզբից էլ հավատում էր իր ուժերին։ Թիմը պիտի այս առաջին 3 տեղերից մեկը գրավի, թիմի առաջ խնդիր կա բարձրագույն լիգա բարձրանալու, ես էլ ինչքան կարողանամ կօգնեմ հարցում։ Սյունիքը հաջորդ հանդիպումը կանցկացնի օգոստոսի 15-ին հյուր գնալով Արարատ Արմենիա 2-ին։